Բարի երեկո, բարեկամներ, եթերում Փակագիծն է։ Որպես մշակութային ճանաչված և որակվող Գյումրին, վերջին շրջանում իրոք ապրում է մշակութային կյանքով։ Ինչի առանցքը պիտի համարել Թույետ միջազգային թատերական փառատոնը։ Այսօր Փակագիծի տաղավարում ես հյուրընկալել եմ մարդկանց, ովքեր անմիջական առնչություն և մասնակցություն ունեն փառատոնի։ Սիրով ներկայացնեմ իմ հյուրերին, համեցեք։ Նիկոլայ Ծատուրյան, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Թույետ միջազգային թատերական փառատոնի նախագահ։ Լյուդվիկ Հարությունյան, Թույետ միջազգային թատերական փառատոնի ժյուրիի անդամ, ռեժիսոր։ Հովհաննես Հովհաննիսյան, Գյումրու Վարդան Աջեմյանի անվան դրամատիկական թատրոնի դերասան, ռեժիսոր, և Մանվել Խաչատրյան, Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի դերասան։ Բարի երեկո, հարգաժան հյուրեր, շնորհակալություն մեր հրավերաչը մերժելու համար։ Եթեր բոքոս։ Եվ ես նախ մեզ, գյումրեցիներիս, ընդհանրապես թատերասեր հասարակայնությանը, հետո մեզ հետ նաև ձեզ, շնորհավորում եմ այս օրերին այսպիսի Գյումրի ունենալու համար։ Եվ հարցս, ես գիտեմ, որ փառատոնը կազմակերպվում է Գյումրին ԱՊՀ երկրների մշակութային մայրաքաղաք ծրագրի շրջանակներում, բայց այնուամենայնիվ ուզում եմ իմանալ, կարծում եմ նաև հեռուստադիտողներին է հետաքրքիր, թե ինչպես ծնվեց գաղափարը հենց Գյումրիում փառատոն ունենալու, այսինքն այստեղ ծնվեց և ոչ թե արբանյակները հասան Գյումրի։ Համեցեք։ Դեռ ԱՊՀ մշակութային մայրաքաղաք չէր հայտարարել Գյումրի, երբ որ ինձ մտահղացա միտք Թույետ փառատոնի Գյումրիում անցկացնելու, սկսելու այդպիսի մի փառատոն անելու, գնացի մեր նախարարի մոտ Հասմիկ Պողոսյանի, ասացի, որ այդպիսի մի ծրագիր կա, նա հավանություն տվեց Թույետ փառատոն, բայց պետք է ներ հանրապետական, որտեղ սկիզբ ներ առաջին չէինք ուզում միանգամից, դե դժվար է առաջի փորձը, բայց երբ որ ԱՊՀ դարձավ, հենց նույն Հասմիկ Պողոսյանն ասեց, չէ, արի միջազգային դարձնենք, ասի, բայց մենք պատրաստ չենք, թե պատրաստենք։ Պատրաստեցինք, ճիշտ է, գումարը ավելի շատ ացավ, բայց մեզ տվեցին հին գումարը, մի քիչ ավելի շատ, բայց թատրոնը իր հերթին բավական գումար ներդրեց, որպեսզի այս փառատոնը անցնի իսկապես բարձր մակարդակով։ Եվ այստեղ մարդիկ իրենց կարծիքները հայտնել են, բայց ուրեմն էս շատ լուրջ մարդ, Թույետ միջազգային թատերական փառատոնի նախագահ ժողովրդական արտիստ պրոֆեսոր Նիկոլայ Ծատուրյանը գրեց շատ լուրջ մարդ եմ ես։ Ինչի երևանները փառատոնի հետ եղնի, Գյումրի չի եղնի։ Մենք էլ էինք ուզում անընդհատ տեսա այդպես ուղ։ Ուրախ եք, որ Գյումրիում փառատոն ծնվեց։ Շատ կարևոր է, որ մեր Գյումրին ունենա իր փառատոնը և կարծում եմ, որ սա մի առանձնահատուկ տոն կլինի ոչ միայն թատերասերների համար, այլ նաև մեր հանդիսատեսի համար, մեր թատրոնում աշխատող երիտասարդների և ոչ միայն երիտասարդների համար, կարծում եմ, մեր փառատոնը կյանք կունենա և ամենակարևորը շատ կօգնի մեզ բոլորիս։ Փառատոնը Գյումրիում ինչ որ բան փոխեց ձեր մեջ։ Աշխատանքային տեմպ, ոգևորություն։ Բավականին ոգևորություն հաղորդեց ես փառատոնը ինձ, ընդհանրապես մեր թատերական կոլեկտիվին, մեր հանրույթին, նաև մեր Գյումրի ուսանողությունը, թատերական ինստիտուտի ուսանողությունը, ընդհանրապես ուսանողությունը, որովհետև գրեթե ճահելներն են ներկայացումներ այցելողը հիմնականում։ Այո։ Երիտասարդությունը, իսկ զարմանս երիտասարդությունը ծգտում է թատրոն։ Ասենք նաև մեր հյուրին, համեցեք, պարոն Խաչատրյան։ Ես ուզում եմ ասեմ, որ ես իմ տանն եմ, առաջի անգամ իմ բախտը բերեց և ես խաղացի իմ տանը, իմ հարազատ քաղաքում, որի համար շատ շնորհակալ եմ կազմակերպիչներից, պարոն Ծատուրյանից, ես շատ երկար էի սպասել այս օրվան, որ ես վերջապես կխաղամ իմ հարազատ քաղաքում։ Այդ օրը եկավ, այդ ամեն ինչը կայացավ, ես նորից ուզում եմ շնորհակալություններս հայտնել ես փառատոնին, որովհետև շշմելու կազմակերպվածություն է, շշմելու կարգ ու կանոն է, և ամեն ինչը իրա տեղերում է, ու ես հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել այն երեխեքին, որոնք որ անընդհատ ամբողջ քաղաքում վազվզում են։ Ես անցած տարի Բելարուսում էի, Բրեստ քաղաքում, ու այդ քաղաքը այդ փառատոնի ժամանակ դառնում էր մի հատ թատերական, մի հատ ընդհանուր, մի հատ այդ քաղաքը դառնում էր թատրոն։ Հիմա ես զգացի, որ մեր քաղաքը, իմ հարազատ քաղաքը դարձել է թատրոն, և ամեն ոք ապրում է թատրոնով, ապրում է
այս ներկայացումներով ու մի խոսքով այս տրամադրությունների մասին անշուշտ կխոսենք եւ կուզենան որ հենց այս տրամադրություններով մենք ամփոփենք հաղորդումը, բայց այնուամենայնիվ պարոն Ծատուրյանը հետաքրքիր է մշակույթի շոուային պահանջարկի մեջ եւ հանկարծ դուետ թատրոն չունեիք մտավախություն, որ մտքի ցայնը, որ հոգուցայինը լսելի չպիտի լինի։ Կար այդ մտավախությունը, բայց որ հիմա ես նայում եմ լեպլեցու դալիչները։ Իսկ միջ այդ տեսնում եմ լեպլեցու դալիչներ եւ նայում եմ շատ դուրս ներկայացնում մեծ ոգևությամբ միջ այդ Լուտվիկ Հարությունյանի ինցիդենտը դրեցինք իր առնետներ ներկայացումը, երբ է 14-ին։ Հա, մի քանի օր առաջ։ Հա, դե ասպիկ լավ է, փառատոնին են բոլորը պատրաստում հանդիսատեսից, ո՞նց են գալու։ Ճիշտ է, պրեմիերա չէր, բան էր, հանձնում են, լեպլեցու դալիչ։ Ձեր նվազ ծառան Ծատուրյանը արել էր Այքես Խաթաբալան, Թիֆլիսի դերասաններին հրավիրեցինք, ութ ներկայացում լեպլեցուն դավիճներ, այսինքն Գյումրու հանդիսատեսը վերադառնում է թատրոն եւ բավական մեծ թափով։ Եվ այս ներկայացումները նորից եմ ասում, որոնք շոուային բնույթ են գրում, բարեր երկեր չկան, այլ բոլորը մտքի համար է եւ մտքի աշխատանք է եւ հոգու աշխատանք, հանդիսատեսը փայլուն է եւ բոլոր հյուրերը, որոնք եկել են եւ այստեղ հանդես են եկել, բոլորը միաբերան ասում են, «Էս ի՞նչ հանդիսատես է Գյումրու հանդիսատես»։ Դուք էլ ասացիք, պարոն Հովանեսյան, դուք գիտեմ, որ աշխատում եք երիտասարդների հետ, ուսանողների հետ, որոնք պիտի ներկայանան, այդ դժվար չէր նրանց այս ամենը մարսելու ներկայացնել, որքան գիտեմ, դուք էլ ունեք ներկայացում, որ վաղը, հա, ամսի 7-ին երևի ներկայացնելու եք այդ ներկայացրեց դուի փառատոնի երկու ներկայացում, մեր երրորդ կուրսի ուսանողասին Միքայելյան ներկայացրեց, արդեն ներկայացրել է Եկնագույն Շանաչկերը, Փայլուն ներկայացում, Գերեզիկ ներկայացում, եւ երկրորդը ներկայանում ենք ըստ Սերգեյ Եսենինի պոեզիայի բեմականացմամբ դժվար է իհարկե պրոֆեսիոնալների կողք կամ փորձ երիտասարդներ, բայց կփորձենք ամեն կերպ ներկայացումը բարձր մակարդակի անցկացնել։ Պարոն Ծատուրյան, չնայած երիտասարդ մարդիկ են նաև այսօրվա մեր հյուրերը, կուզենամ, որ բացիզնից դուք հոգով եք շատ երիտասարդ, հա, կուզենամ, որ խոսեք երիտասարդների հետ աշխատանքի մասին, արժանի հերթափոխ տեսնում եք, անպայման իհարկե տեսնում եք, մեզ մոտ մի քիչ ծանր է գործերը աղջիկների իմաստով, մինչև մարդկանց մոտ այն մտայմությունը չվերանա, որ դերասան, ես իմ տեղին դերասանություն չեմ տա, դերասանուին ինչ որ տամ, մինչև դա չվերանա, մեզ մոտ դերասանուհու խիստ պահանջ կսկսվի։ Իսկ աղջիկներին հեշտությամբ են տալիս տղա դերասաններին, հա, մի խոսքով, դե տղավել է այնուամենայնիվ տղա է, իսկ աղջիկները հենց և մի քիչ այդ իմաստով մեզ մոտ խնդրեմ կա, դերասաններ կան, տղաներ կան, ջահել արդեն Լյուտվիկի մոտ խաղացին երկու օր, բավական հետաքրքիր, բայց աղջիկների խնդրեմ ունենք, իսկ ինչ վերաբերում է երիտասարդներին, ապա ես շատ ուրախ եմ, որ այս փառատոնին մասնակցում են նաև Գյումրու մասնաճյուղը, մասնաճյուղը ուսանողությունը, որտեղ բան մենք էլ տեսնենք վաղը ինչ ա լինելու, ես միշտ մտածում եմ վաղվա մասին, ես 68 տարեկան մարդ եմ, լավ, ենթադրենք մի լավ 7 տարի եմ աշխատեցի, 8 տարի եմ աշխատա, հետո անես չէ լի, որ ես գնացի ճանտա, դրա համար էլ ես ուզում եմ, որպեսի արդեն այսօրվանից սկսվի այն, որ ես վաղը որ գնամ, հանգիստ գնամ, ասեմ չէ, կշարունակվի աշխատանք, եւ փարկասով մենք այնպիսի մի ազդավորություն թատրոնն էլ նվիրված, ինչպես օրինակ Հովանեսյանը ողջովին թատրոն, դեղով մեկ թատրոնը, ես երիտասարդ կանաչ շապիկով նստած երիտասարդ է, որը իմ տեղակալն եմ դարձրել, որ արդեն մի քանի ստենց կարողանա իմանա ինչ բանա, Փարքասը Խաչատյանը կան, այլ մի եկել արդեն մի քիչ ավելի տարիքով ենք, Տիգրան Վիրապյանուշը շատ պրոդյուսեր բանմանը շատ տապով տղա, եվ ասի, որ այդ ուսանողները առավոտ գալիս են թատրոն գիշերեր ժամ 10-ից 1-ին, 2-ին դուն են գնում եւ ամբողջ այդ ռազմակերպչական բանը ձեռնացել են ձեռքերը, եւ դրա փայլուն օրինակն այն է, որ ամեն ինչ այ սկսած է բուկլետներից, վերջացած աֆիշներով, ամեն ինչով ընդունելությամբ, բոլորը շատ գոհ են, ասում են, ես փառատոնն եմ ճիշտ։
Իրոք, բայց այնուամենայնիվ հարց, մոտ անցյալում մենք խոսում էինք այն մասին, որ հանդիսատեսը հեռացել է թատրոնից, եղել է այդ խոսակցություն, վերադառնում, ու իրոք այդ լեփլեցում թալիճները մանավանդ էլի կրկնենք, շոուի ներկայացումներ չեն, ժամանցի համար չեն քալիս, հա, նրանք, այսինքն մտածելու տեղիք տվող ներկայացումներ, այնուամենայնիվ երևի մտածել եք, թե պատճառը ո՞րն է, լեփլեցում թալիճների պատճառը ո՞րն է, ո՞րն է։ Ես կարծում եմ ճշմարիտ լինելը, ճշմարիտ խոսելը, այսինքն թատրոնը մեզ հետ փորձում է քանի օրվա կամ վերջին շրջանում, ես վերջին շրջանում, չէ, այսինքն ի՞նչն էր խնդիրը, թատրոնը փորձեց ըստիս գեղարվեստական ղեկավարի կողմից որոշված այնպիսի մի խաղացանք ստեղծել, որ կարողանա տարբեր հասարակության շերտերին թատրոն բերել, այսինքն թատրոնը սկսեց խոսել, ես այդպես եմ կարծում այն թեմաների մասին, ինչ ժողովրդին հուզում է, այսինքն չսկսեցինք թատրոն գալ միայն դիտել կոմեդիաներ կամ այն ողբերգություններ, այլ փորձեցինք բավարարել մեր հանդիսատեսի այն ինչ ինքը ուզում է տեսնել, ամենակարևորը, եւ ամենակարևորներից մեկը նաեւ երևի առանձնատկությունն է, որ մենք չփորձեցինք մեր ներկայացումները շոու դարձնել, այսինքն ինչ իրենք տեսնում են հեռուստատեսությամբ, բայց ամենակարևորը երևի անկեղծ խոսելն է, ես այդպես եմ դրում աշխատանքը, եթե հանդիսատեսը տեսնում է, որ թատրոնում այսօր կա աշխատանք, ստեղծագործում ես իր համար, ինքը գալիս է, հավատում է քեզ, այսպես մի մտայնություն կա այս հանդիսատեսի մոտ, ուրեմն այս փառատոնային ներկայացումները նրանք են մի քիչ ավելի շատ գնում, որտեղ կան դերասաններ, որոնք սերիալներում հենց տեսել են, ես մի անգամ երեկել երբեր բեմից ասեցի, ժողովուրդ ջան, մի կարծեք, որ սերիալներում խաղացող դերասանները առանձնատուն բան են, կարգին դերասանները, լավ դերասանները սերիալներում չեն խաղում, ես ընդհատեմ Երևանի չին գնեք, եթե կարելի, բայց վարապացույցի երեք Նարինե Գրիգորյաններ, որը սերիալ չի խաղում, մի օր առաջ կամերային թատրոններ, էլի լեփլեցուն էր, Նարինե Գրիգորյանը, որը սերիալ չի խաղում, նորից թատրոնը լեփլեցուն էր, հրաշալի ներկայացում էր, հրաշալի ներկայացում էր, խնդրեմ ձեր կարծիքը այս մասին, ինձ թվում է, որ հանդիսատեսը հոգնել է արդեն այդ բազմատեսակ բազմերանգ շոուներից, ուզում է պարզ զրուցել, զրույցի մասնակցել, զրույցի մասնակից լինել, իր հուզող հարցերի պատասխանը ստանալ թատրոնից, այսինքն այն ինչ իր ներսում է կատարվում, ուզում է բարձրաձայն լսել, ներուսին հայրս, որ հիմա չկա, բայց կինոբեմադրիչ էր, բաներ, մի շատ լավ բաներ ասում, ասում են, եթե ես բեմում տեսնեմ այն ինչ իմ միտքը, հոգի բանը դրանով չի զբաղված, մենք թռնվարում են, պարում են, բաներ ասում են, այ իմ հալ սրանց հավես, այս պատկան, այսինքն աչկերը սահում են և որևէ բան չի ընկալում, երևի ամեն ինչ ասված է, ինձ էլ թվում է, որ ամենակարևորը ազնվությունն է, բեմում ազնվությունը ու սերը, թվում է երկու բանը կփրկի թատրոնն ու աշխարհը, մենք տեսանք շատ անկեղծ զրույց երկու դերասանների միջև և հուզվեցինք այդ զրույցից, շատ անկեղծ, մաքուր, լավ զրուցեցին մեզ հետ, շնորհակալություն, և հուզեցին դալիճը, նաև գտնված այսպես ծրագիրը, որ ներկայացումներից հետո կազմակերպում են նաև քննարկումներ, այսինքն այն ինչ հասանելի չէ շարքային հանդիսատեսին, կամ ճիշտ ձևով է ընկալում, օգնում ենք, որպեսզի նա գտնի բանալին, պարզապես մենք դարձնում ենք հանրության համար մատչելի այն ինչը, որ մեր խոհանոցում է տեղի ունենում, այսինքն քննարկումներ, կարծիքներ, ժյուրի եմ հրավիրել, ճիշտ է, մրցույթային չի, ես շատ կարևոր եմ մրցույթային չի, և չեմ կանչել ոչ մի թատերագետ, որտեղ թատերագետ ինձ կանչում, դա շատ լուրջ, ծանր, խորը բնույթ է գրում, ես էլ բոլորին վարում եմ ամեն ինչը շատ թեթև, բան, և ընտանեկան զրույց է դառնում, բա հանդիսատեսի ներդրկիր չի, ինքն այլ է ներկայացնում, տեսնի, ճիշտ է ինքն կալել, սխալ, և սա էլ իր հերթին առաջացնում է նորից մի հետարկություն, վաղը նորից գալու թատրոնի դիտելու ներկայացում, որ հետո էլ երեկոյան նայի տեսնի, Բանձադրյան, չի գնահատվում, այսինք մրցանակներ չկան, բայց այնուամենայնիվ կա հանձնախում, ժյուրի, ինչի համար է սա, բայց ինչի համար, մենք օրինակ երեք բավական մի ներկայացում դիտողություններ արեցինք, ախր սա պետք է նաև օգուտ բերի այն երիտասարդին կամ այն դերասանին, որը խաղում է, ոչ թե այդ ներկայացում փոխելու, նա չի փոխի, բայց հաջորդ ներկայացման այս բաները հիշի, մտածելու, վերացնի, մտածի, ավելի, այսինքն իրոք փառատոնային դրամատուրգիան, ես կարծում եմ, որ հատկապես երիտասարդների համար շատ կարևոր է լսել մասնագետների կարծիքները, այսինքն կարևոր մրցանակ կամ սերտիֆիկատներ կամ էմբլեմ ունի, ովքեր մասնակցում են, նաև շատ հետաքրքիր է լսել
լավ մասնագետի կարծիք, ուղեր իր սխալը, որպես է հիտակարում նա կարողանը, որտես սա մի յուրահատուկ տաս է, ես ինչ եմ համարում ժուրի անգամ, սա ես ինձ համարում եմ այստեղ ծարապապես տարբեր եզրակացություններ, բայց Մոսկվայի դերասանները ծափարեցին, երբ որ ինստիտուտի մի ուսանող մի արտահայտություն արեց ներկայացման մասին և նրանց այնքան դուրեկա, որ սկսեցի ծափարել. Այս ինձ հպարտություն է բերում այդ երիտասարդը, այնքան ճիշտ է, այնքան նուրբ է դիտողությունն արել կամ ինչ-որ եզրահանգման եկել, որ ես ուս դերասանները սկսեցի ծափարել. Սա հաճելի չի։ Ուրեմն երիտասարդները է կարողանում իրենը ասել, տեսնում ես, որ ես ինձ երիտասարդի մոտ կա այնքան հետաքրքիր մտքեր, որ նա վաղը իրականացնի։ Օրինակ, ներառություն, եթե կարելի է, ինձ մեզ շատ հետաքրքիր է, օրինակ, պարոն Ծատուրյանի կամ Հովհաննիսյան Հովհաննեսի կարծիքը լսել, կամ ինչու՞ է մեր երիտասարդ ընկերների կարծիքը, բայց երբեմն ներկայացումից հետո ամենքս փախնում ենք մեր գործերով և չենք կարողանում բռնացնել և այդ ամեն ինչը անցնում է, մի երեք օրից զանգվում ենք, բան արդեն սուտ է։ Իսկ եթե տակ-տակ արդեն այդ ամեն ինչը լսում ենք, մենք մեր համար շատ հիմա ես տակ-տակ առաջարկում եմ ձեզ լսել հանդիսատեսի կարծիքը, մի փոքրիկ տեսանյութ ենք պատրաստել մենք, թե ընդհանրապես այս օրերի մասին ինչ է մտածում հանդիսատեսը, փոխվել է արդյոք նրա մեջ ինչ-որ բան, համեցեք։ Շատ դրական եմ գնահատում, դու հետի անցկացում է Գյումրիում, այստեղ թատրոնի տարածքում շատ տեսա ուրախ դեմքերով և թատրոնի շտապող, ներկայացման շտապող գյումրեցիների և նայած տարբեր տարիքների, ինձ շատ ուրախացրեց, որ շատ-շատ էին երիտասարդները և հետաքրքիր քաղաք է առհասարակ Գյումրին, նույն ներկայացումը կարող ես դիտել այլ վայրերում, բայց Գյումրիում կոլորիտը, Գյումրիում այդ միջավայրը այլ է, գյումրեցիները խաղը հասկացող մարդիկ և շատ խիստ են նայում ամեն ինչին։ Հոյակապ մի հատ միջոցառում է, որովհետև նախ առաջի հերթին փորձի փոխանակում կլինի, որովհետև տարբեր երկրներից մարդիկ են գալիս անձամբ ինձ համար, որպես դերասանի, հետաքրքիր է նաև իրենց դպրոցը, մարդիկ աշխատում են, ինչ վերաբերում է հանդիսատեսին, իրոք տոնակատարություններ։ Փառք Աստծո, այս վերջի 2-3 տարիների ընթացքում հանդիսատեսը դեպի թատրոն ավելի ու ավելի սկսեց հաճախակի ներկա գտնվել և ներկայացումներին նայել։ Ինձ համար ուրախալի է, որ իրոք առաջվա այն ավանդույթները, ինչ որ մեր թատրոնը ունեցել է, նորից վերականգնվում են, որովհետև պատկերացրեք, եթե հանդիսատեսը գալիս է և կասայից տոմսեր է գնում, դա արդեն մեր իսկ հաջողությունն է, մեր հանդիսատեսի հաջողությունն է։ Գյումրիում ներկայացում նայելու գնալը մի մեծ աղմկոտ բան էր և ամբողջ թաղը, շենքը, բոլորը իմանում էին, որ այս մարդիկ գնում են թատրոն։ Այդ տպավորությունով եմ եկել և քանի որ ծանոթ եմ խաղացանկին, ծանոթ եմ այն հսկայածավալ աշխատանքին, որը արվել է, միանշանակ վստահ է, որ լավ ներկայացում եմ տեսնել և լավ իրադարձության մասնակից եմ լինելու։ Վերջի 25 տարվա մեջ գյումրեցին արդեն մի քանի օր է ժպտում է, իսկ թատրոնի համար ասված կլինի և ես էլ պակաս չեմ ասի, եթե ասեմ, որ իրադարձությունը այնքանով, որ հանդիսատեսը հետ է դառնում թատրոն, հանդիսատեսը սովորում է ներկայացում նայելու կուլտուրա, որից օդարացել էր մի փոքր, հանդիսատեսը սկսում է պիս անել այնտեղ, որտեղ լավ է խաղում դերասանը, այնտեղ, որտեղ լավ կտոր կա և ինքը հավանում է իր ոգևորության գագաթնակետին է ասնում։ Հանդիսատեսը վերադարձավ թատրոն, եթե պահվի արվեստի գիծը, իսկ եթե չպահվի, հանդիսատեսը նորից հետ է գնալու։ Իր հետ բերեց ուրախություն, նորություն ժողովուրդի համար։ Դեմքերին եմ նայում ու հասկանում եմ, որ փոխվել է մեր ժողովուրդը, դեպի լավն է գնում, բայց Աստված տա, որ շարունակվի։ Շատ զգում եմ, որ սա պետք էր նաև, ես այսօր գալով դա զգացի։ Նաև հետևում եմ հեռուստատեսությամբ քննարկումներին, էլի շատ կարևոր է, որ հետո
փոխանցում է արդեն հասարակությանը այդ միջոցով։ Թեև մարդիկ կան, որ չեն տեսել, նաև ինչ որ բան կարողանում են քաղել այդ քննարկումներից։ Բայց այս ֆեստիվալը շատ հաջողի է, բոլորս կարող են գալ, մեր գեղագիտական հաճույք պատճառեց մեզ այսօրվա միջոցառումը։ Բնականաբար ուշացումով էր սա, այս քաղաքում շուտ պիտի լիներ նման փառատոն, և ոչ միայն դուետի փառատոն, այլ նաև այլ փառատոններ, որտեղ քաղաքը արժանի է, և ընդամենը հարգավոր է կազմակերպչական ճիղ, մի քիչ եռանդ, ենտուզիազմ Ասլամազյանների տունը, ինչևից է, նոր խոսք է կյանքի համար, նոր խոսք է անցյալի համար, նույն նոր խոսք է առաջընթացի համար։ Ես կնադում եմ նման բաները և հույսով եմ, որ նմանատիպ վերաբերմունքը ժամանակակից արվեստին մեկ քայլ առաջ է, որը անպայման պետք է լինի։ Եվ այսպես սա հասարակության կարծիք, կարելի է ասել։ Տեսեք, փաստորեն էմոցիաներ, ենտուզիազմ, կուտակված ոգևորություն, դրսին ներկայանալու ցանկություն, պատշաճ ներկայանալու ցանկություն, եւ այս ամենը գումարվելով հասցրեցին նրան, ինչ այսօր ունեն, կարելի է ասել, ֆիկի։ Բայց հուլիսի 8-ից հետո գալիս է հուլիսի 9-ը, այսինքն փառատոնը ավարտվում է, և մտածել եք, ինչ է անելու թատրոնը, որպեսզի կարողանա այս կամուրջը կենսունակվել հանդիսատեսի և թատրոնի միջև։ Մտածում եմ, որ դժվար պիտի լինի։ Դե պարզ է, որ առաջի մի 15 օրը, երբ որ ժողովուրդը արդեն թատրոնախեղտը եղել, ինչ որ մի հատ հանգիստ է իրենց պետք։ Հասկանալի է։ Բայց ես համոզված եմ, որ Լյուդվիգը այս վերջի բեմադրությունը, այս արմենները այնքան հետաքրքիր է, լավ բեմադրություն է, որ 26-28 նորի ժողովուրդը գտավ։ Էլ չեմ ասում, որ մենք մտածում ենք նաև այսպես, գոնե ես այդ դիցը առաջ եմ տանում։ Մեր Հովանեսին ուղղակի հանձնարարեցի անել հայկական առակների հիման վրա ներկայացում։ Եմ նա արեց հիմարաստանը, ոնց էլ հիմարաստանը։ Շաշաստան։ Չէ, հիմարները հիմարները։ Լյուդվիգին առաջարկեցի մեր գրողների պատմվածքների հիման վրա անել ներկայացում։ Արդեն ավելի մեծ հասակի երեխաների համար, ինչու, որտեղ մենք դպրոցները գիտենք, որ առաստապես չեն կրթում երեխաներին, մենք պետք է կրթենք, և մենք գիտենք, որ երեխաները ցավոք սրտի գիտ չեն կրթում, բայց մենք ունենք շատ հիանալի արձակ։ Եվ բեմադրելով այդ արձակը, երեխան սկսում է իմանալ, հա, սա Քարշոյան է, սա ով է հեղինակները։ Քարշոյան, Գարեգին Բես։ Գարեգին Բեսը, բա։ Մարդոս։ Հետո ես նորից շարունակելու եմ այդ աշխատանքը, և Մնձուրի եմ բեմադրելու, Զորյան պատվաստերը Սարոյան եմ բեմադրելու, Ստեփան Զորյան, Ստեփան Զորյան, Թոթովենց, բա գոնե նայեն սենց գոնե իմանը։ Այսինքն առաջվա այդ աբոնեմենտային համակարգը պիտի սկսի այդ գործը։ Չէ, աբոնեմենտ պիտի չի, գան երեխաներին բերեն, որպես երեխաները կրթվեն, որտեղ ինչքան ես նորից եմ ասում, բաղվա մասին անդատ մտածում եմ, արդեն որպեսի այսօրվանից մենք սկսենք դաստիարակել կիրթ հանդիսատես, շատ կարևոր բան է։ Այդ ժամանակ երեխան կբերձեն աթատրումին, և նրա մոտ պահանջ կառաջանա անընդհատ գալու։ Այս այն լավ մի ուղղություն, որ ես ձեռնամուխ եմ եղել թատրոնում իրականացնել։ Համեցեք այս առումով։ Ես համամի դեմ, որ հիմա կա, ասենք, ներկայացում, ինչի վրա դուք աշխատում եք։ Հիմա ես աշխատում եմ Մեսրոպ Մաշտոց պիեսի վրա, բավականին դժվարին պրոցեսի մեջ եմ, ես ունեմ ներկայացնել Մեսրոպ Մաշտոցի, այսինքն էքսկուրս կադրել 5-րդ տար, և հուսով եմ կստացել։ Ինչպես է ծնվել այդ գաղափարը։ Շատ երկար ժամանակ եմ մտածում, այդպեսի պիես կար, որի հիմքի վրա սկսեցի աշխատել, բայց պիեսը բավականին փոխվեց նորովի երանք ստացավ, նորովի ուգին ստացավ։ Շատ լավ, նորից վերադառնանք դու էդ Ալեքսանյանի երկու պիեսի հիմքի վրա։ Հետո ծրագրեր կա, և իրականացնում եք, էդ ի բեմադրությունը Լյուդվիգին եմ ազդարարելու Սերջ Սատանա, ես պիսի երիտասարդը կամ ինձ ներկայացում, որ արդեն ավելի ռիթմային է, ավելի ռիթմային է, որ մի անգամ արդեն ցնցել եք Գյումրին, ապրեք, հիմա էստեղ երի ցնցի, էլ չեմ ասում, որ ես էլ ձեռնամուխ եմ եղել մյուս տարի բեմադրելու բավական մի մեծ գործ, ինչու, որ մենք
Այսօր մեզ մոտ է սերիալների պատճառով հանցագործը դառնում է հերոս։ Ցավոք։ Այն օլիգարխը դառնում է հերոս։ Այդ փողի տոպրակներն ովքեր են, որ դառան հերոսներ։ Դրա համար էլ ես զրանուխ եմ։ Բայց հերոսի պատվանդանը դատարկ է, համաձայն եք այսօր։ Դատարկ չի, մենք ենք դատարկի։ Կա, ունեք հերոս։ Այո։ Ո՞վ է մեր այսօրվա հերոս։ Մոնտել։ Մոնտել։ Դրա համար էլ նրա հենց ներկայացումը պետք է անենք, մի մարդ, որը այս բացը պիտի լցնի, այ մի մարդ, որը սովորել է ամերիկաներում, համալսարաններում, բաներում, գալիս է մի տեղ, որտեղ նա չելափել չգիտի էլ, և կանգնում է ամբողջ մի ազատամարտի գլխավոր, և հիմա կա դեռևս չի իրականացված, որտեղ աշխատում են պիեսի վրա, կա այսպիսի մի զուգահեռ ավուանունով մի տղա, ստեղից փախտում արտասանը, որ բանակում չծարա, իսկ ընդեղից ավուանունով մի տղա գալիս է այստեղ, որ պաշտպանի իր հայրենիքը, այսպիսի մտորումներ կա։ Այնպես որ ծրագրերը շատ են, և դա ասված, որ այն Փանջունին բանը հիշում եք, որ ներ ամբողջ կարմիր թելը, որ անցնում էր ամբողջ գործի միջով, փող ուղարկեք, այլ փողը բերեք, ամբերի չկանեք։ Բայց դուք ապացուցեցիք, որ քիչ փողով էլ կարելի է շատ բան անել։ Ահա, սոված փորել է, բայց ոչինչ, կամաց-կամաց արեք։ Լավ, էլի վերադառնանք դուետին, աշխարհագրությունը ինչպիսին է։ Աշխարհագրությունը ուրեմն երևանյան թատրոններ, այստեղի բազմաճյուղի ուսանողություն, ինչպես նաև Փարիզ, գնացինք հազար Փարիզ, Մոսկվա, Թիֆլիս, Կիև։ Երևի երկու տարին մեկ եմ անելու փառատոնը, ոչ թե ամեն տարի, ամեն տարի նշանացնում են ամեն տարի, պատկերացնեք ամեն տարի օլիմպիադա լինի, արդեն օլիմպիադա չի, 4 տարի սպասում են, որ լինի, և այսօր Վարդան Պետրոսյանի հետ էի զրույցում, ասում եմ, ամեն տարի ասում չէ երկու տարի մեկ, բայց ասում եմ, որ թե չսարի, մի հատ էլ ուրիշ արանքում ուրիշ փառատոն արի, լավ կաշխատենք, այսինքն մի հատ դու հետ, մի հատ չմտածանք, ոչ միայն ես չեն կազմակերպչական առումով, ազդում են նաև թատրոնի աշխատանքների վրա, որտեղ մի հոցքում զբաղված է այդ բանը, 4 ամիս զբաղված ենք ես, դու հետ հելքի բերելու, բա մեր աշխատանքները, դրա համար են մի տարի, ող թատրոնը իրա վրա աշխատի, հայտերը շատ են եղել, ոտերապես 28-ը չկացել, բայց մենք 18-ը ընտրեցիք, ոչ մի այն նրա համար, որ նրանք բատն ենք ամ լավն են, ձևաչափով չի բռնում, կամ ֆինանսական առումով, որտեղ դե հիմա ես գումարով այսքան բարդ կարող ենք բերել, ավելի լավ է բերենք 18 հոգու, բայց լավ պահենք, լավ նայեք ու ուղարկեք, որ գոլն ենք, հատ 28 հոգի կիսատ պրատ, չէ, ես ընդհանրապես կողմնակից եմ, մի բան անում ես, արար շատ բարձր մակարդակով, ոչ թե լավ էլի, էլի, այդ լավ էլին, այդ նույն նա ինչ-որ ասմեն, որ հարդ չկա, ինձ որ ասմեն հարդ չկա, գիտեմ, այդ գործ չի լինի։ Հարցեր շատ կա։ Ես ուզում եմ մեր գործընկերոջը դիմել, դուք Գյումրեցի եք, բայց ինչ կան հասկացա, Գյումրիում չեք։ Վերադարձակ Գյումրի, այ Գյումրին ձեր աչքերով ինչպիսին է։ Ես միշտ եմ վերադառնում Գյումրի ու ես իմ էներգիայի, իմ էներգետիկայի աղբյուրը հանդիսանում եմ Գյումրին։ Ես որ ես գալիս եմ մեր տուն կամ մեր բակի ծառը տեսնում եմ, գրկում եմ, շփվում եմ իմ ծնողների հետ, գալիս եմ մեր թատրոն, Գյումրու թատրոն։ Շփվում եմ այս բոլոր մարդկանց հետ, ես լիցքեր եմ ստանում ու գնում եմ Երևան ու ներկայացում եմ։ Բայց դու ասես, այդ ծառը կդրել ես այդ տանը ասել։ Լիցքերն էլ այդ տանը։ Բայց չէ, որ ես այս հարցը տալիս եմ, պարոն Ծատուրյան, կուզենամ, որ այս հարցին դուք էլ պատասխանեք, ինչ է Գյումրին ձեզ համար։ Մի անգամ մտա նախարարի մոտ, ասեց, ադետ վեր ոնց որ Գյումրեցի տարածել ես, ասում պտարը է բենք չեմ արել։ Այդքան դրականի վրա մի հատ էլ ավելացել դրական։ Բան էր, այսինքն շատ պահանջկոտ ես տարը կանաշել, ոտա դա Գյումրեցի եմ, բայն չէ։ Եվ ինչքան գնում է, ինքան ավելի եմ սիրում ես քաղաքը, այստեղ ես հանգստանում եմ, ոչ թե հանգստանում բանի իմաստով, այլ լավ քաղաքա, փոքր քաղաք, Երևանում արդեն հոգնում ես, արդեն հետո իմ տարիքն ունեցա, որ արդեն ուզում եմ մի քիչ հանգիստ լինել, մի քիչ ավելի հանգամանալիս լինել, ոչ թե նենց էլ ինքես կոտորես բանանես,
Խոսքը գեցեք Գյումրին։ Հետո Գյումրի շատ տերողություն, Գյումրի որ Գյումրի էր, Երևանը մի 20,000 անունս հաղաք էր, պես չէ էլի, որ բնակավայր է։ Կուզենակ այս արդին պատասխանել։ Ինչ է Նիկոլայ Ծատուրյանի համար։ Ոչ, ձեզ համար։ Ինձ համար Գյումրին, ես իմ քաղաքում եմ, և շատ ուրախ եմ, որ աշխատում եմ մեր թատրոնում, ես երբեք չեմ մտած, մի որոշ ժամանակ ուզեցել եմ լինել գնալ Երևան, բայց արգելվել է, ու հիմա նոր հասկանում եմ ինչի համար է արգելվել։ Ո՞ր չեք ուզենա։ Չէ, չեմ ուզենա, այսինքն շատ արգելքներ է եղել, սկսեմ սերիալից մինչև գնալը, հիմա նոր հասկանում եմ ինչի համար է արգելվել։ Շնորհակալություն։ Դուք։ Չէ։ Չէ, այսինքն։ Ես Գյումրից երբևէ չեմ մտածել։ Ինչ եք անում ձեզ համար։ Ամեն ինչ համար ամեն ինչ է։ Ամեն ինչ է, շնորհակալություն։ Ավելին ասեմ, մեր մեծերից մեկը համեցեք։ Դերասան էի, շատ լավ դերասան, թողեց գնա ծախմախը Երևան, Չոպանյանը պապկենը։ Երևանը մի անգամ հանդիպեցի, ասես, Նիկոլ Երևան, մեր փորձերը բան, այնտեղ զբաղված է, լավ է փող աշխատումն ենց բանը, բայց փողի մեջ չի երջանկություն, այս քող շնչածոթի արկայությունն է։ Մեծ հայը, մեծ գյումրեցին, կասեմ քիչ հետո անունը, ասում էր, որ Գյումրին իր համար քավարան է, գալիս է Գյումրի, որպեսի մաքրվի։ Կարծում եմ դժվար չէր կռահել, որ խոսքս խսեմ ժողովրդական դերասան, խսեմ ժողովրդական արտիստ Մհեր Մկրտչյանի մասին է։ Այսինքն ամբողջ կյանքում ապրեց դրսում, բայց ամբողջ կյանքում Գյումրին իր համար մնաց սրբավայր։ Այսօր հարգարժան հեռուստատիտողներ, գիտեմ, որ գիտեք, բայց մեկ անգամ ևս ասեմ, որ Մհեր Մկրտչյանի մեր Ֆրունզի ծննդյան օրն է։ Ես ոչ թե ասում եմ հիշենք, այլ պարզապես ասում եմ շնորհավոր ենք նրան ծննդյան օրվա կապակցությամբ։ Պատրոնի ժողովրդը շնորհավորեց, այո, ծաղիկներով գնացին կարցանի մոտ, իրոք կներությամբ արգեցին այսօր ակադեմիայի դահլիճում, բոլորը ոչ կանգնեցին և նշեցին այդ։ Պարոն Ծատուրյան, ես գիտեմ նաև, որ դուք մտերիմ եք եղել և նաև դուք շատ լավ կարողանում եք նման օրինակել Ֆրունզե Մկրտչյանին, եթե ձեզ համար այս պահին դժվար չէ կամ ցանկություն ունեք, խնդրեմ հեռուստատիտողին փոխել մի բան ասեմ, Ֆրունզե թատրոնից գնացել էր դրանից, Սունդուկյան թատրոնից, ես էլ ուրեմն արդեն սկսել էի ազդուխի կինը, ես պի բեմադրեի ինքներուզում, որ ես բեմադրեմ, բայց թողեց գնաց և հետո փողոցում տեսա, ասի Ֆրունզ, իմ պրեմիերան ավաղեք գաս, Գամ նաև չավանիմ։ Իսկապես հումորի անսպար պաշար ուներ և նույն ժամանակ խիստ այսպես դրամատիկ դերասան էր Ֆրունզե Մկրտչյանը։ Պարոն Ծատուրյան, եթե այսօր այս պահին այստեղ լիներ Ֆրունզե Մկրտչյանը, ոչ միայն նրա ձևով, այսպես նրա հնչերանգով, այլ հնարավորինս մոտ լեզվամտածողությամբ, ինչ պիտի ասեր դու այդ մասին։ Շատ լավ բան եք մտածել, ես ուզում եմ մասնակցել մենակ, մենակ ոնց ես մասնակցել, ես ու քիթես, դու ես դեռ։ Շատ լավ պատմություն է, այդ Ֆրունզի հետ կապված, որը հիմա հիշեցի, մոռացա, հիշեցրեմ։ Մորա, այն մյուսը։ Հավ խոսացնում եք, հաճացնում եք մորան։ Լավ, միջև դուք կհիշեք, ես պարզապես ուզում եմ հորդորել հեռուստատիտողներին, որ կարողանանք այնպես ապրել, որ մշտապես մեծերի մեծ ծվերը ուղեկցի մեզ, որ մշտապես նրանց խոսքը, նրանց կերպը ընկերակցի մեզ։ Եվ մեր հեռուստայի եթերը գիտեք, ժամանակը անսահմանափակ բանկաշի ժողովրդի, որ բանին անում հիմարացնում են, ասնում, հա ինչ, որ եմ տես ինչ եմ մտացի, դու պտի դա ռեժիսուրան անես, ինչ, ես փողոցով գնում եմ, ասես սերները սպանի մեջ են, այդ կանդալների մեջ են, մոտենում եմ մարդկաց, ասում եմ, բերքեք էլի, ես բրնել եմ, բացեք, հա, բացեք, ես պխնեմ, ոնց ինչ կանենք, բացեն, չեմ բացի, բան, ես լավ բան ես մտածի, բայց որ ինչ, ծաղճանաչ մեկ հասկանա, որ կատակ ես անում, բայ ճիշտ ես ես։ Լավ,
Հետևելով մեր հաղորդաշարի ավանդույթին, դուրս գալով քննարկող թեմայի խորհրդից, պիտի խնդրեմ ձեզ դիմեք հեռուստադիտողներին. Պարոն Ձադուրյան, ձեզ պիտի խնդրեմ ձեր հեղինակավոր խոսքը թողնել վերջում և ձեր խոսքով ամփոփենք հաղորդումը, եթե դեմ չեք համեցել։ Ուրեմն ես գիտեմ, որ հին գյումրեցիները, իսկական գյումրեցիները, երկու տեղ են անել գլխարկը, մեկ եկեղեցի մտնելիս, մեկ էլ թատրոն։ Եկեղեցին և թատրոնը փաստորեն նույն բանն են, հոգու և մտքի տաճարներ, ուրեմն, որպեսզի չքաղցենք ճոխ սեղանների մոտ, ինչպես ասել է մեր հենց Գյումրեցի Ավետիքի Զարգյանը, չքաղցենք ճոխ սեղանների մոտ։ Ես ձեզ ասում եմ, կգա ոգուսով և դուք կքաղցեք ճոխ սեղանների մոտ, այդ ոգուսովից եկեք հեռու մնանք, այս ժողովուրդը տաղանդավոր է նաև իր մտքի և հոգու հարստությամբ։ Ես գիտեք, ավելի շատ իմը խնդրանք է, ես ուզում եմ խնդրանք ու միայն ժամանակ նաև պահանջ շատ կցանկանայի, որ մեր գյումրեցի հանդիսատեսը, ուղտվելով առիթից նաև ասեմ, որ թատրոն գալուց պարտադիր, իհարկե խոսքս ոչ բոլորին է վերաբերում, բայց իրեն պահի ճիշտ, ինչ եմ ուզում, խնդրում եմ, որ ներկայացնում եք տարբեր տեղերի հյուրեր ունենք, բոլորը զարմանում են, որ մեր հանդիսատեսը թատրոնում, այսինքն պիտի անջատի իր հեռախոսը, երբ որ գալիս է թատրոն, դա շատ կարևոր է, որտեղ դա մեզ վայր չի, գյումրեցի հանդիսատեսը գիտի գնահատել, գիտի զգալ, հասկանալ, և շատ կուզենամ, որ սիրեմ թատրոնը ու գնահատեն են ինչ ունեն, իսկ ես կարծում եմ, որ մեծ արժեք է այսօր թատրոնը, յուրաքանչյուր գյումրեցի գնահատի այդ արժեքը։ Շնորհակալություն, համեցեք։ Ես ուզում եմ ուղղակի խնդրել բոլորին մարդկանց, ովքեր Գյումրիում են ու մեր թատրոնում են աշխատում, որ այդ թատրոնին իրոք վերաբերվեն որպես սրբություն ու նույնն էլ հանդիսատեսը վերաբերվի, ոնց որ յոթ վեր կգնայինք, այդպես էլ գնանք մեր թատրոն, ինչպես ասեց վարպետը, գլխարկները հանելով, հարգանքով ու սիրով։ Պարոն Վանսյան, չգիտեմ, որ մտածողն է ասել, լավ է ասել, այն քաղաքը, որ չունի թատրոն, քաղաք չէ։ Շնորհակալություն, ես հաղորդումը սկսեցի շնորհավորելով մեզ, մեզ հետ նաև ձեզ, ես հաղորդումն ուզում եմ ավարտել շնորհակալություն հայտնելով հենց ձեզ, որ կարողացաք այս մակարդակով այսպիսի տուն պարգևել գյումրեցիներին։ Շնորհակալություն նաև ձեզ, հարգարժան հեռուստադիտող, և ինչպես միշտ հաղորդումն ուզում եմ ամփոփել մի փոքրիկ պատմությամբ, երկու վանական ծեր և երիտասարդ անցում են հորդածած գետի ափով, և քիչ այն կողմ տեսնում են մի կնոջ, որն առանց օգնության չի կարող անցնել գետը, և քանի որ ըստ երթման չի կարելի դիպչել կնոջ, երիտասարդ վանականը թեկում է գլուխը, իբր չի նկատել կնոջը։ Միշտ ձեր վանականը ձեռքը մեկնում է և օգնելով կնոջը անցկացնում գետի մյուս ափը։ Ամբողջ ճանապարհն անցնում են լռելյան, անցնում է ևս մեկ ժամ, և երիտասարդ վանականը չդիմանալով հասնում է ձեր վանականին, ինչու զանց առար երթումը և ինչու օգնեցիր այդ կնոջը, իսկ ձեր վանականը պատասխանում է, տարօրինակ է, ես այդ կնոջը մի քանի ժամ առաջ թողել եմ գետի ափին, մինչդեռ դու նրան թերևս կրում ես քո մեջ։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչ կուզենամ ասել, այս օրերը, որ մեզ պարգևում է դուետ փառատոնը, կուզենամ, որ ոչ թե տարալուծվի օրերի շարանում, այլ իր էներգետիկայով, իր ազդեցությամբ, արվեստի մաքրագործող ուժով մշտապես մնա մեր մեջ և կարողանա մաքրել մեր հոգու թեկուս փոքրիկ անգյուն, այս դեպքում ամեն ինչ շատ ավելի լավ է լինելու։ Եթերում փակագիզներ, իսկ փակագծում գիտեք բացվում են փակագծերը։ Շնորհակալություն։